Հարգելի նախագահություն, մեծ արգո վարչապետ, կառավարության ու խորհրդարանի հարգելի անդամներ ու սիրելի ժողովուրդ։ Իրոք ծանրագույն երկընտրանքի առջև ենք մենք կանգնած ըստեյության եւ պետք է ողջունել ըստիս վարչապետի անկեղծ մտորումները մեր ժողովրդի հետ, որտեղ այս ամբյոնից խոսք ուղղվում է ոչ միայն մեզ, խորհրդարանի անդամներին, այլ նաեւ մեր հանրապետության հարգարժան քաղաքացիներին։ Ծրագրի մասին ստիպված ցանկությունը մեծ է խոսել, որովհետև շատ աշխատանք է կատարվել և դեռ շատ անելիքներ կան, բայց ըստ էության առանձնանում է Արցախի հիմնահարցը և խաղաղության խնդիրը։ Դեռևս 96 թվականին ասպարես նետվեց Հայոց համազգային շարժման համագումարում Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից մի գաղափար, որ մեզ համար անընդունելի է մի ժողովրդի բռնի տիրապետումը մյուսի նկատմամբ, և ըստ էության առաջ քաշվեց այն գաղափարը, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ապագա չունի։ Տարիներ են անցել, և այսօր կարելի ասել, որ դա դեռևս ճիշտ չի եղել իմ կարծիքով։ Այն ժամանակ մենք գիտեինք, որ Խորհրդային միության ժամանակ հարցը բարձացվեց փոխանցել Ղարաբաղը Հայաստանին, դա մի այլ խնդիր էր։ Եվ անգամ Խորհրդային միության պայմաններում մենք հետևություն չարեցինք Սումգայիթից, նկատել չխորացանք Բաքվի դեպքերի մեջ, հետո Կիրովաբաթի, հետո չվերլուծեցինք, ինչպես եղավ, որ 24 գյուղեր հայաթափվեցին Կոլցո օպերացիան, գցել երիտասարդները լավ չգիտեն, բայց դա խորհրդային զորքերը արեցին Ադրբեջանի օմոնի հետ, ու մենք չնստեցինք ու չմտածեցինք, սա ուր ա տանում։ 88 թվականի շարժումը բերեց նրան, որ դաշտային Ղարաբաղը հայաթափվեց, բերեց նրան, որ 400 կամ 500 հազար հայեր չկարողացան շարունակել իրենց կյանքը իրենց պատմական հայրենիքում, վերջապես բերեց նրան, որ մենք ունենք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մի զգալի մասի կորուստ, որտեղ այլևս հայեր չեն ապրում, որտեղ մենք պիտի կանգ առնենք, որտեղ մենք պիտի հասկանանք մեր նպատակը ինչ է, հերոսաբար ոչնչանալ, թե ապրել, զարգանալ և հեռանկար ունենալ։ Երբ Լևոն Տեր-Պետրոսյանը շեշտում է, որ 97 թվականին մենք չգնացինք հարցի լուծմանը, որովհետև քաղաքացիական պատերազմ կարող էր լինել, ես երբեք այդ տեսակետը չեմ կիսել։ Մենք չգնացինք այդ լուծմանը, որովհետև որպես իշխանություն կորցրել էինք վստահությունը հասարակության մեջ, դա էր իրական պատճառը։ Եվ այսօր այս դահլիճում նստած մեծամասնությունից է կախված վարչապետի քաղաքականությունը հաստատել խաղաղություն սակվի հաջողությամբ, եթե ժողովուրդը շարունակի մեզ վստահել կամ հիասթափվի։ Ուրեմն մենք այս յուրաքանչյուրն այսօր պիտի անկեղծանա։ Մենք ինչ պիտի անենք, որ ժողովուրդը շարունակի մեզ վստահել և մեր ծրագիրը կյանքի կոչի։ Սա շատ լուրջ խնդիր է։ 97 թվականին իշխող մեծամասնություն այդ վստահությունը կորցրել էր և չկարողացավ կյանքի կոչել իր առաջնորդի ծրագիրը և դեռ հակառակը։ Մի գիշերում հեղափոխվեց ու անցավ այլ ճամբար։ Սա չհնչեցնելը կլիներ սխալ։ Ես որպես այդ ամենը տեսած մարդ ուզում եմ ասեմ, որ մեզանից յուրաքանչյուրը պիտի իրեն հաշիվ տա մեր վարքագծով, մեր պահվածքով, մեր աշխատանքով։ Համոզում ենք արդյոք մարդկանց, որ մենք իրեն շահերով ենք ապրում, թե իշխանությունը դարել է կոմֆորտ մի տեսակ։ Այս վտանգը այսօր ցցուն չի, բայց կարա առաջանա։ Մենք որպես ընկերներ, որպես գործընկերներ պիտի անկեղծ իրար աչքերի մեջ նայելով ասենք, մենք պիտի փոխենք մեր կենսաձևը խաղաղություն հաստատելու համար, և ավելի պիտի նվիրվենք այն գաղափարներին, որի համար ժողովուրդ հեղափոխություն է արել։ Խոսում ենք ժողովրդավարության մասին, ճիշտ ենք խոսում, ժողովրդավարությունը ընտրությունն ու քվեարկությունը չի, սոսկ, ժողովրդավարությունը մասնակցություն է, և մեզանից յուրաքանչյուրը պիտի իրեն հաշիվ տա
քանի քաղաքացի եք մասնակից դարձնում մեր ծրագրերի իրականացման ճանապարհին, որքանով եք մոտ կանգնած այն մարդկանց, ովքեր մեր քաղաքական հայացքները չեն կիսում, բայց նվիրված են Հայաստանին, Հայաստանի պետությանը, խաղաղության գաղափարին, եւ հանդուրժում եք արդյոք մենք այդ մարդկանց, թե միայն այս աջ կողմի հատվածն եք միշտ տեսնում, որի մասին ես որոշել եմ այլևս չխոսեմ, ժողովուրդը վաղուց հիասթափվել է այս մարդկանցից, վաղուց, պետք չէ իրանց մասին շատ խոսալ, եթե ինչ-որ մի հատ աղջնակ գալիս է այստեղ իր ներքնաշորն է ցուցադրում, դա չի նշան, որ ես պիտի արձագանքեմ իր պահվածքին անդաստիրակ, բայց դրանցից զատ հասարակություն կա, շատ-շատ մարդիկ հեղափոխության արդյունքներից գոհ են, մթնոլորտ է փոխվել Հայաստանում, բայց ավելի շատ մարդիկ դեռ բավարարված չեն, դեռ ավելին են ուզում տեսնեն, դեռ ավելին են ուզում համոզվեն, որ այս ամենը իրենց համար է։ Ես հատուկ եմ ուզում այս թեմայով խոսեմ, որտեվ ես գտնում եմ, որ մենք պիտի առանձին մի հատ քննարկում անենք ներքին, ինչ պիտի անենք, որ ապահովենք խաղաղության ծրագրի իրականացումը, պիտի ավելի նվիրվենք այն գաղափարներին, որի համար ժողովուրդը փողոց էր դուրս եկել ու հեղափոխություն արեց, պիտի ավելի շատ մտնենք դեպի շերտերը հասարակական ու մարդկանց բացատրենք, որ մենք Ղարաբաղը չենք ուրանում, մենք ուզում ենք ապահովենք Ղարաբաղի հայաթափության բացառումը, մենք ուզում ենք պետականության շահ ասելով հասկանալ, որ մեր պետության շահը մեզ համար Հայաստանի Հանրապետության շահը, Հայաստանի քաղաքացիների հավաքական շահն է, ոչ ավել, ոչ պակաս, եւ զուգահեռ մենք պիտի անպայման մի հարցի շուրջ կենտրոնանանք, մենք ի՞նչ պետություն ենք ուզում կառուցենք, երբ որ ասում ենք ժողովրդավարական Հայաստան, ես ուզում եմ հայկական պետություն կառուցվի, ես ուզում եմ, որ մեր հիմնական մշակութային արժեքները գերակշռեն մեր պահվածքում, աշխատանքներում, ես ուզում եմ, որ մեր պետական լեզուն ավելի խոր ուսումնասիրեն ու ավելի լավ տիրապետեն, ես ուզում եմ, որ այն կրոնը, որով մենք հպարտանում ենք, չզբաղվի քաղաքականությամբ, որ սկսել է զբաղվել, եկեղեցին իր դերը չի կատարում, ու դրա մասին մենք պիտի բարձրաձայնենք, ոչ թե փնովելով, այլ օգնելով եկեղեցուն, որ ինքը իր դերի մեջ մտնի ու հեռու մնա բոլոր տեսակի խարդավանքներից քաղաքական, ես ուզում եմ, որ մենք հպարտանանք, որ մենք ունենք հայկական պետականություն, որով պիտի հպարտանա մեր բազմաշերտ սփյուռքը, եւ Հայաստանը նրանց համար լինի երանելի տեղ, որտեղ կարելի է գալ ու ապրել կամ հաճախ լինել, այնպես որ այն թեզը, որ վարչապետը առաջ քաշեց եւ անկեղծացավ, տարօրինակ մի արձագանք գտավ նրանց կողմից, ովքեր ասում են, ասեք մեզ ամեն ինչ, ինչ որ դուք բանակցում եք, ասեց, ոչ մի պետություն այսօր համաձայն չի մեզ հետ, եւ ասում է, ուզում եք ձեզ օգնենք, այնպիսի խնդիրներ առաջ քաշեք, որ մենք կարողանանք ձեզ օգնենք, չեք ուզում մեզ օգնեք, քարը գլուխ գնացեք ձեր ճանապարհով, բայց ո՞նց ակեղծանանք։ Այդ ընկերները մենակ մի բան կարան մեզ ասեն, ճիշտ չեք ասում, այսինչ պետությունները այդ կարծիքին չեն, կհասկանանք, այնպես որ պիտի մեջ բերեմ Վանոյի խոսքերը, երբ որ ասում էր, որ նրանք, ովքեր ասում են մահ կամ ազատություն, նրանք ստանում են ազատություն, իսկ ժողովուրդները մահ, մենք ուզում ենք ապրի մեր ժողովուրդը, մենք չենք ուզում, որ մեր ժողովուրդը մահի վտանգի տակ լինի, եւ դրա գրավականը իհարկե նման ծրագրերի իրականացումն է, որը ճիշտ մշակվել է, հետևականորեն իրականացվում է, եւ մեր խնդիրն է, որպես խորհրդարանական մեծամասնություն, ուրեմն սատարել կառավարությանը ոչ միայն այս դահլիճում, այլ եւ մեր ամենօրյա կյանքով։ Շնորհակալություն։